Աղջիկս 6 տարեկան է։ Ամեն անգամ ասում է, «Մամ, մենք էլ ենք տուն ունելանու»։ Էլմիրա Անդրեասյանը պատմում է դստեր 6-ամյան Նանեի երազանքի մասին։ Նանեն ծնվել է Տնակում և 6 տարի է, ինչ բնակվում է այնտեղ, և արդեն ունի առողջական խնդիրներ։ Երեխես ծնվել աստեղ, տանը մեզ բժշկի ասում է, «Դոմիկի երեխա չի, Դոմիկի ցանի, երեխեն հոդացավ ունի»։ Հնարավորություն չկա, ոչ մի շանս։ Այս խոնավ պայմաններից արդեն հիվանդություն ենք ձեռք բերել, պատմում են նույն ավանի հարևան տնակի բնակչուհի Ելենա Խարատյանը։ Ամուսիններով ենք մնացել, երկուսս էլ հիվանդացել ենք այս դոմիկների պայմաններից, հիվանդ երեխեք ենք պահել մեծացրել։ Տնակներում անարգել ելումուտ ունեն և կրծողները, և միջատները։ Ստեղ լրիվ քար էր ադրված, կրիսների կրծած, ամբողջ գիշեր չենք քնում, մի աչքս բաց, մեկը փակ, որ հանկարծ կրիսի երեխու հանկարծ տեղը չմտնի, վնաս չհասցնի։ Դե ճիճուներն է, չեմ ասում, էսա դուրս կգան։ Էսա օրերը մի քիչ տաքանում է, ճիճուները դուս են գալիս, բլոճները, խոնավա բլոճները։ Վանաձոր քաղաքի Լենինգրադյան տնակային ավանում ապրող վերաբնակիչները արդեն երկար տարիներ ապրում են տնակային պայմաններում։ Ոմանք իրենք են կառուցել իրենց տնակները, ոմանց հատկացրել է կառավարությունը, ոմանք էլ գնել են։ Սա քաղաքապետարանի կողմից ամեն տված, որպես երկրաշարժին ծնված երեխա, փոքր աղջիկս 88 թվի դեկտեմբերի 2-ին ծնվեց։ Ու հենց ապրել ենք, հարմարվել ենք, ասել ենք, օրերից մի օր մեզ է մի բախտ կվիճակվի։ 20 տարի ստեղ ապրել եմ, չեմ ցանկանա, որ իմ երեխան է, որ ծնվի, ստեղ բնակվի։ Տնակների ստեղծման օրից ստեղ ենք ապրում, երկու երեխաներս ստեղ եմ մեծացրել, այս պայմանները։ Ոչ պոլկա, ոչ պատկա, ոչ պատալու կա, լրիվ փլվում է, ուրանձրևը գալի, սական ձույնա գալի, լրիվ կաթում է։ Չգիտենք, որ կոյկեն, որ կոմ տանենք, որ երեխեն չվախենա։ Որոշ ընտանիքներ շատ անգամներ են դիմել կառավարություն բնակարան ունենալու համար, կան շատ ընտանիքներ, որոնք չեն դիմել ոչ ոքի, ինչպես նշում են, իրենք նստել ու սպասում են։ Այս ընտանիքներից շատերը կառավարություն դիմել են նաև հանրակացարան ստանալու համար, մտածելով, որ հանրակացարանային պայմանները շատ ավելի բարվոք են։ Մի անգամ հանրակացարանի համար դիմեցի, ասեցին, որ հանրակացարան չկա։ Կան այլ կարծիքներ եւս։ Չէ, հանրակացան ես չեմ ցանկացի։ Ասեմ, ավելի լավ աստեղ բնակվեմ, քան գնամ հանրակացան։ Հանրակացանը ոչ մեկսել չենք կարա, ընտանիք հատ էր մնա։ Մի հոգին կարա, բայց 5 անձով կարա հանրակացանը մնա։ Ռամազյանների սոցիալապես անապահով ընտանիքը տարբեր դռներ է թակել տնակի տանիքի վերանորոգման համար։ Դիմել են, որ ասենք կաթում ատանիքը, ուղղակի օգնել տանիքը վերանորոգելու համար, դիմեցի քաղաքապետարան, ասեցին, որ չկա, նյութ չկա, այսպես ասած մատերիալ չկա, որ ապահովենք, դուք ձեր ուժերով արեք։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն էլ նշում է, որ տնակային ավանների նկատմամբ համայնքը ոչ մի պարտավորություն չի կրում։ Տաթևիկ Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Միք հեռուստաընկերություն։